որ գիրը խոսք լինի, խոսքը հոգի, իսկ հոգին կյանք ու կենարար։ Խոստանում ենք լինել հայ հավատացյալ, խոստանում ենք լինել հայոց պատմության տերը, խոստանում ենք լինել հայոց զտարյուն լեզվիկը։ Ես հայ գիրքն եմ, հայ մշակույթի թագն ու սատն եմ, ես հայ պատմության վերջաբարբար վկայությունն եմ, ես հայ գիրքն եմ, հայերի հայ դպրության անմեր վտակն եմ, վշտախոս կապկապակոսն եմ, ես հայ գիրքն եմ, ես ոգի եմ, գաղափար եմ, հույսի ու մտքի թագավորությունն եմ, ես հայկականության անսպոր սափորն եմ, կար գինի ու վեղն եմ, ես հայ բարի շտեմարանն եմ, հայ մտքի գանձարանն եմ, հայ ոգու երկարանն եմ, ես հայ գրչի ձեռագործն եմ, ես հայ ճակասի քրտինքի պտուղն եմ, ես արցունքի վարքարիտն եմ, ես ծնուն եմ հայ սրտի երկուքի, իսկ հայ սիրտը մեծ գրկող բազուկն է ու լեզուն, որն իրար է միացնում անցյալը, ներկան ու ապագան, մեռածն ու ապրողը, կորցրածն ու շահածը, մեր մաքրագործման այն խարիսքն է, որով պիտի սրբացվի սրբազան հայրենիքը, քանզի նա մեր հացն է, մայրական գիրքն է, մեր պապերի գերեզմանն է, մանուկների զվարթ տորորոցն է, ու մեր հայրական տանտունքն է, որ մեր հրճվանքն ու վիշտը տանում է աստղերին։ Ահա և մեր գոյության ուխտը, որն ամբարված է դարաններում, մատենադարաններում, գիր ու խոսք դարձած, իսկ խոսքն այդ հավերժ պիտի որոտա, մինչդեռ գարունդ հայերեն է գալիս։ Գարունդ հայերեն է գալիս, ձյուներդ հայերեն են լալիս, հայերեն են հորդում ջրերդ, զորերդ հայերեն են շնչում, զոհերդ հայերեն են ննջում, հայերեն են հառնում սաներդ, թող Աստված եղածը պահի, և հետո ինչ էլ կատարվի, գարունդ հայերեն է գալու, ձյուներդ հայերեն են գալու, հայերեն են գալու, դարերդ։ Հայ ժողովուրդը դարերի պատմություն ունի, վստահորեն կարող ենք ասել, որ աշխարհի քաղաքակրթության մատյաններում այն արձանագրված փաստ է այլևս։ Գրքով կայացել ենք, գրքով պայքարել, նրանով հաղթել ենք, հաղթական քայլել։ Մենք եկել ենք տարերից և գնում ենք հաղթ